Նախ մինչև հարցիս անդրադառնալը ուզում եմ շնորհակալական խոսք ասեմ ձեզ, ձեր որդեգրած արժեքների, սկզբունքների համար։ Բոլորս գիտակցում ենք, համենայն դեպս խելամիտ մասան, որ դուք բացառիկ անձնավորություն եք ու մեր այս դժվարին իրավիճակում ստանձնելով այս դերը, հավատացնում եմ ձեզ, ձեր բացառիկությունն ավելի է հարյուրապատկվում, հազարապատկվում։ Հիմա հարցը. համացանցում, սոցհարթակներում պտտվում են տեսահոլովակներ ու նաև արդեն հանրության մեջ շրջանառվում են լուրեր, որ Ուժեղ Հայաստան դաշինքի հաղթանակի գրանցման դեպքում դուք Ռուսաստանի Դաշնություն եք ուղարկելու 300 000 զինվոր և մեր մարտիկները պայքարելու են Ուկրաինայի դեմ մղվող պատերազմում։ Իհարկե, ես դա ամբողջապես հասկանում եմ, կեղծիք է, ապատեղեկատվություն է, ուղղակի առաջին մարդու շուրթերից կուզենայի, որ այդ նյութի մասին խոսք ասեք։ Դուք վստահ եղեք, մեկ մարդ չի գնալու ուրիշ երկրներում կռվելու համար։ Մեր մարդիկ ծառայելու են մեր ուժեղ, կահավորված, ճիշտ տեխնիկայով բանակում, ինչը այս մարդիկ քանդեցին հիմնահատակ։ Դուք մի մտածեք, մեր երիտասարդները շատ լավ են իրենց զգալու բանակում, իսկական ճիշտ ծառայություն է լինելու, ոչ թե սրանց կազմակերպած ծառայությունը։ Ինչպես ժողովրդին են նվաստացնում, այդպես էլ մեր զինվորներին։ Մեզ համար շատ կարևոր է լինելու այդ հարցը։ Արդեն մեր դեմ պայքարելու էլ ոչ մի ձև չի մնացել։ Միայն ստեր տարածելով, դե այս ամբողջ իշխանությունը ոտից գլուխ սուտ է, ստերի վրա եկավ իշխանության, ստերով կերակրեց ժողովրդին 8 տարի, հիմա էլ իրենց ստերով նորից փորձում է կերակրել։ Բայց ես վստահ եմ, լոռեցիները դրան չեն հավատում, չեն հավատալու և ճիշտ իրենց ճակատներին տալու են իրենց ստերը հունիսի 7-ին։ Շնորհակալություն շատ։ Մեծ հույսեր ենք կապում մեր հաղթանակը ձևավորելու համար ամբողջական։